Ձեզ ինչ տեղեկություններ են հայտնի, ինչի համար են այս ամենը արվում։ Դե պարզ չի ինչի համար են անում, մարդը երեկ թուղթ հրապարակեց, ինչ որ, չգիտեմ, թղթի կտոր է հրապարակել, ինչ որ աբսուրդ բաներ են ասում։ Եվ դրա շրջանակներում հանձնարարություն է ստացվել ուժային կառույցներին, որ խուզարկություններ անեն եւ եթե մի քանի օր առաջ մարդկանց տանում էին քննչական բաժանմունք, տանում ոստիկանություն ավելի շուտ, հիմա արդեն մեր տեղեկություններով, օրինակ, Վարազդատին տարել են ԱԱԾ։ Մնացածի մասով այս պահին ինֆորմացիա չունենք։ Ռեպրեսիաների հերթական փուլն է։ Այս անգամ կարծում եմ, որ ավելի մասշտաբները մեծ են ու ընդգրկված է ուժային բոլոր կառույցը, ոստիկանություն, ԱԱԾ, քննչական բաժանմունք, քննչական կոմիտեն, այսինքն կարծեք թե տրամադրություն կա, որ այդ մարդկանց տանեն ԱԱԾ, հետագայում նաև որոշակի գործեր կարվեն։